Որոշել եք արդեն ում եք ընտրելու կիրակի օրը։ Հələ չէ, հələ ունենք ժամանակ, հələ մտածում ենք, եթե այդքան հեշտ չի, ծանր թեթև անենք նոր լը։ Բայց էս նկարիր։ Այ ինքը մեզ պետք է, որ քաղաքում ամեն ինչ նորմալ լինի ու մենք հուսով ենք էլի, որ լավ է լինելու։ Այս սադը ես հիշում եմ 46 տարեկան տղա եմ, ստեղ շատ բարեկարգված վիճակ էր էլի։ Հիմի խորհրդակցություն է գնում, որ հասկանանք եկեղեցու հետ կապված, եկեղեցին պետք է սարքի, թե մեր նոր համայնքապետը, բայց հուսով եմ կսարքեն։ Շատ մանուկների համար, օրինակ, ստեղ զբոսայգի էր, մենք գալիս էինք, զբոսնում էինք եւ այլն եւ այլն, շատ ուժեղ ժամանակ էինք անցկացնում, հարգելիս։ Հիմի կուզեմ, որ նման բան լինի, մեր թոռնիկների հետ գանք, մեր ժամանակը անցկացնենք մեր սուրբ միջավայրում։ Այդքան իմ ուշումիտքը այստեղ է, այստեղ ենք ծնվել, այստեղ ենք մեծացել, ուզում ենք մեր սերունդներն էլ հագեցած լինեն մեր քաղաքից ու կլինեն, հուսով ենք էլի, որովհետև հələ որ նոր ինքը ժամանակավոր մեր գործողը ժամանակավոր ահագին բաներ տեսել ենք առկա էլի։ Ընթացքը ցույց կտա Աստված բոլորիս հետ։ Թեկնածուների մեջ կա այնպիսի մեկը ցանկալին, որ կարծում եք, որ կանի Դա ինձ թվում է մեր որոշումն է, թող մնա, պետք է տեսնենք շարժ կա, կարևորը դա է։ Ու հուսով ենք լավ կլինի։ Երևի մի երկու տարուց կհանդիպենք, կտեսնես, էլի։